Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 1-ից 8-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 3593 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 20 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 25 առանց վարորդական իրավունքի վկայականի 2 վարորդ, 12 մեքենա շահագործվել առանց ապապայման Նագրի 5-ը թաղանթապատված դիմապակիով, 103-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, 1-ը առանց համարանիշերի։ Բացի այդ 8 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։